Ժողովուրդ ջան, եւս մեկ անգամ ներկայացնում եմ այս հրաշք ատրճանակը, որը ամեն մեկդ պետք է ունենաք ձեր պայուսակի մեջ, մեքենայի մեջ, տանը։ Ուրեմն ինչ է սա։ Սա էլեկտրաշոկ է, taser gun է կոչվում, ուրեմն նայեք ինչ է անում։ Մոտավորապես մի 10-15 մետրի վրա, երբ որ այս կնոպկեն սխմում եք, ստեղից թռնում է հոսանքի լարերը, կտեսնեք, փոլիսի մոտ լինում է շատ, խփում են ու ինքը տոկ է տալի, գցում է պոլին այդ մարդուն։ Ուրեմն խփում եք, պահում եք 30 վայրկյան, տոկ է տալի, նայեք, սենց կարաք դաժե իրա վրա պահեք, այնտեղ լազերի բան է բերում, նայեք, հեսա սենց ցույց տամ, կարմիր գույնի, որը կարաք նշան պահեք վրան։ Ուրեմն ինչ եք անում, անգամ սա օգտագործելուց հետո, էսի ամեն անգամ փոխվում է, նայեք, մի րոպե անջատեմ, նայեք։ Էսի հանում եք քարթրիջը, անգամ խփելուց հետո կարաք քաշեք, էսի հանեք, դրեք մի կողմ եւ օգտագործեք ուղղակի սա, նայեք։ Այսպես կպցնում եք, խփում եք, նորից աշխատում է, ժողովուրդ ջան։ Շատ լավ բան է, կարևոր բան է, այս օրերում դուք ձեզ մոտ ունենաք։ Լինքը կդնեմ, գնացեք գնեք, շատ թանկ չի, բայց համենայն դեպս էժան էլ չի, բայց ապահովություն է, որը ձեր մեքենայի մեջ, պայուսակի մեջ, տանը, չգիտեմ, որտեղ որ ուզում եք։ Էսի ունեցեք միշտ։ Ստեղից բարձրացնում եք, իջացնում եք, այս քարթրիջներն էլ առանձին ծախում են։ Եթե մեկը օգտագործեցիք, մյուսն եք օգտագործում։ Բայց որ խփում եք, մտնում է մեջը, ինքը այսենց, ուրեմն, սենց մի հատ սուր բան է, կողքը ոնց որ նետի բան լինի, հա, ծերը լինի, մտնում է, էլ չի դուրս գալի։ Կամ տանում են հիվանդանոցում են հանում էդի, կամ մի թափով քաշում ես, սենց ոտը կամ չգիտեմ ինչ է, սենց պորթելով մեջից դուրս է գալի։ Համենայն դեպս լավ բան է, օգտագործեք ու Կալիֆոռնիայում կարևոր է, որ լեգալ, այսինքն օրենքի մեջ եք դուք։ Տեսեք, կարաք սենց դնեք, սենց դնեք, տարբերություն չկա։ Всё, դրեցիք, սենց եք անում ու հենց խփում եք, մեջից թռնում է ու մտնում է մարդու մեջ։ Լավ, ապահով եղեք, լավ մնացեք։